Կաշառնակությունը հայ երկի։ Ես ինչ մտածում եմ, եթե երեխան անում է։ Ոչինչ չեմ կարող ասել, բացի բարձր ծափահարելուց։ Քեզ ցանկանում եմ լեփլեցու դալիջ բարձր ծափահարություններ։ Վստահ եմ մեր ապագայը ունենալու։ Յուրաքանչյուր երկին նա մոտենում է յուրահատուկ։ Այստեղ գալը, սովորելը, հայրեն երկ ժողովրդական երկի ստուդիայում, կարելի ասել շատ մեծ ուրախություն է, գալս եմ այստեղ դասից հետո անմիջապես, և ընկեր Մխթարի հետ, իմ վարպետի հետ, փորձում ենք բացահայտել, այսպես ասած, ժողովրդական երկի գանձարանը. Գրիշան եկավ ինձ մոտ, այսօրվա նման հիշում եմ, ես դուրը բացվեց ու մտավ մի ժպտադեմ շատ խորհրդավոր հայացքով, շատ ջերմ մի պատանի, մի բալիկ, մենք ծանոթացանք, եսպես ասեցի Գրիշա ջան, այ ժողովրդական երգ սիրում ես, ինքը ասեց շատ եմ սիրում ժողովրդական երգ, ասի այ մի բան կերգես, և երգեց այնպես, ինչպես որ ինքը լսել էր, ինչպես որ ինքը զգում էր, ինչպես որ շատ երգիչներից այսպես լսել էր, ես ու մենք այդ օրը ուղակի խոսեցինք իրա հետ, արդեն ես հասկացա, որ ինքը շատ հետաքրքիր մարդ է։ Եթե ասում են ժողովրդական երգի ստուդիա, առաջնահերթ հասկանում են աշուղական, գուսանական երգերը, բայց պիտի ասեմ, որ ես կոմպոզիտորական երգերն եմ, ժողովրդական երգերն եմ շատ մեծ սիրով կատարում, և չեմ կարող տարբերություն դնել, թե որ մի ավելի շատ որ երգի, որ ժանրի մեջ եմ ավելի հարմար ինձ զգում, ավելի հանգիստ ինձ զգում։ Նաև ջութակ է նվագում, իսկ դա նրան մեծապես օգնում է, նրա երաժշտական լսողությունը այնքան զարգացած է, որ նա գրեթե կեղծ նոտաներ, ֆալշ նոտաներ չի երգում, մաքրություն ինտոնացիոն, խորը երաժշտականություն, և այդ երաժշտականությունը նաև կրկին գալիս է ջութակ նվագելուց, ֆրազայի զգացողություն նույնիսկ, այս ամբողջ արկա էր նրա կատարողական արվեստում։ Չեմ կասկացում, որ ինքը մեծ պլյուս ունի մնացած բոլորի հետ համեմատած, որովհետև
այդ հղկվածությունը ջութակի ֆրազի, ջութակի նվագի տարբեր դարաշրջանների ստեղծագործությունների կատարման, չէ՞ որ երաժշտությունը դա մի ամբողջական երևույթ է, չկա, որ ասենք սա կլասիկ է, նա ժողովրդական երգ է, նա ջազ է, սա չգիտեմ ինչ, սա մի արտահայտման տարբեր ձևեր են, բայց կարելի ասել նույն բանի մասին են, այնպես որ Գրիշայի մոտ կարծում եմ, որ ջութակը շատ մեծ օգնություն կլինի երգին։ Մենք մի մենահամերգ ունեցանք, հանրությունը տեսավ ու շատ բարձր գնահատեց, դա երևում է տեսանյութի դիտումներից, թե որքան մարդիկ են դիտել այդ տեսանյութը, որքան զանգեր եմ ստացել ես մեր հանրապետության լավագույն արվեստագետներից, շնորհավորանքներ։ Երբ որ Մխիթարքեցյանը նրա ուսուցիչը ինձ ներկայացրեց ծրագիրը, չեմ թաքցնում, մի փոքր տարակուսեցի, մտածելով այս բարդ դժվարին ծրագիրը ինչպես պետք է կարողանա հաղթահարել, բայց առաջ անցնելով ասել, որ հարկ ու պատիվ այս տաղանդավոր պատանուն հայլուն կատարեց իր առաջադրանքը, կայացրեց այդ մենահամերգը հրաշալի կերպով, և դրա վկայությունը դահլիճում գտնվող ժողովրդական կատարողական արվեստի և երգարվեստի նաև աստղաբույլ ամբողջությամբ այնտեղ էր, և հրաշալի ընդունելության արժանացավ Գրիշան։ Շատ լավ ընկեր, բարեկամ, հարազատ մարդ Մխիթարքեցյան, երբ ինձ հրավիրեց մի շատ գեղեցիկ մենահամերգի, ներկայացնելով իր աշակերտին, չէր ասել, թե ում զավակն է։ Ես գնացի համերգին, մասնակցեցի, այսինքն հյուր եղա ու ինձ համար հայտնություն էր իհարկե, երբ բեմում տեսա մի փոքրիկ տղայի, ով կարողանում է գեղեցիկ ներկայացնել հայ երգը, ուղղակի առանց խոսքերի, առանց մեկնաբանությունների, երբ համերգը վերջացավ, ես հասկացա, որ ոչինչ չեմ կարող ասել, բացի բարձր ծափահարելուց։ Հիշում եմ մեր Գրիշայի համերգի ժամանակ, երբ որ Մխիթարքեցյանին անվանեցին ձայնահարդար, և իրոք նա այնպիսի մի մասնակիտ է, և նրա ստեղծած այդ դպրոցը, հայրենի երգ դպրոցը, որ անկասկած, եթե ճիշտ տեղում չլիներ Գրիշան, ապա թերևս այսքան արագ, այսքան շուտ, այսքան որակով նա չէր կարող արտահայտել։ Դրա համար ես
երախտիկի խոսք եմ ուղղում նաև մեր մղիտար քեցանին։ Ես լսեցի երաժիշտներից, որ համերգի ժամանակ Նորայր Դավիթյանը ելույթից հետո համբուրել է Գրիշա Ասատրյանին, զարմացա, որովհետև Նորայր Դավիթյանը նման բան երբեք չի անում։ Այդտեղ արդեն շահագրգռված ուզում եմ շուտ ելույթը տեսնել, տեսնեմ այդ ոնց է երգել, որ մայստրոն համբուրել է երեխային։ Հետո բախտ վիճակվեց, մենա համերգին գտնվեցի ու ապշեցի այդ տարիքի երեխան, որի մոտ արդեն գրեթե սկսվում է մուտացիոն շրջանը, կատարում է շատ բարդ երգեր, որոնց նույնիսկ հասուն տարիքի երգիչները վախենալով են մոտենում։ Ամեն պահին ես ինչ մտածում էի այդ երեխան անում էր, այսինքն իրա հոգին իմ դուրը շատ եկավ, և ես հասկացա, որ ապագայում մենք ունենք շատ հետաքրքիր և իհարկե ժողովրդական արվեստը շարունակող երիտասարդ լավ կատարող։ Պատահական հեռուստատեսությամբ տեսա Գրիշա Ասատրյանի ժողովրդական երգի մենա համերգը, ազնվորեն չէի պատկերացնում, շատ ուրախացա, շատ հպարտացա և իսկապես Գրիշային բրավո, որ շատ ճիշտ ուղու վրա է, և զանգեցի Արտաշին, ասեցի մի հատ իմ կողմից Գրիշայի թույշը համբուրի ու ասա շատ ճիշտ ուղու վրա է։ Համերգը առավել ևս ապացուցեց և հաստատեց, որ չնայած փոքր տարիքին ունենք կայացած տաղանդով լավ երգիչ, և ինձ թվում է խոսքերը շատ չեն, երբ որ կա Աստծո տված տաղանդ, բնությունից օժտված լավ ձայն, այն ինչ որ պետք է լավ ժողովրդական իսկական երգեր երգելու համար։ Լավ ձերքերում է, ճիշտ ուղություն է ընտրել իրեն համար և երկերի և երկեցողության առումով, այնպես ինչպես փոքրիկ Գրիշան է զգում երկը, շատ քիչ քչերի մոտ, ոչ թե քիչ երեխաներ, այլ քչերի մոտ է ստացվում։ Երբ որ ես լսեցի նրա համերգը Երևանում, այդ ժամանակ հասկացա, որ պետք չէ, այսինքն կարևոր չէ լսել իր մասին ինչ են ասում, որ ինքն իր մասին արդեն ասում է։ Երբ որ լսում ես Գրիշայի երգը, Գրիշայի տերես կարել ասել ինքն արտահայտում է, արդեն բավական է, ոչինչ պետք չէ ասել Գրիշայի մասին։ Thank you.
Անցյալ տարի, երբ որ Գրիշան դասընկերներին և դասակին հրավիրեց մենահամերգին, մենահամերգին, մենք զարմացանք, որովհետև գիտենք, որ նա շատ լավ ջութակ է նվագում, բազմաթիվ հաջողություններ ունի, մրցանակներ ունի, մասնակցել է տարբեր միջազգային մրցույթների, դափնեկիր է տարբեր միջազգային մրցույթների, բայց մեզ զարմացրեց այն փաստը, որ նա նաև շատ լավ ժողովրդական երգ է երգում։ Մենք հիացած և ոգևորված ենք նրա մենահամերգից հետո։ Գրիշան մեր դասանի տեղանավոր տղաներից մեկն է, նրա հաջողությունները նաև մեր հաջողություններ ենք, մենք շատ հպարտ ենք, որ ունենք իր պես ընկեր, նա շատ ընկերասեր է, հումորով, և կանգնում է իր ընկերոջ կողքին, կապ չունի, թե դա ինչ խնդիր կլինի, թե ինչ իրավիճակում նա կհայտնվի, նա միշտ իր ընկերոջ կողքին է։ Գրիշան որպես ընկեր շատ ընկերասեր է ու կատակասեր, կարողանում է դասարանում դրամադրություն ստեղծի ու բարձրացնի բոլորի դրամադրությունը։ Ու մենք բոլորով հպարտանում ենք շատ ու անցած տարի իր մենահամերգի ժամանակ բոլորով գնացել ենք ու հպարտանում ենք շատ իրանով։ Հանդիպան խոստում է կատարի իմ սեր, հասնեք մեր մուրազին սերտով պայճար, աշունը թող լինի հարսանիքը մեր, եկարում է սրտի սով սիրույար, դարձել եմ քո գերին, մատաղ քո խոսքերի, էր սևսե վաչերի։ Երբ շաբաթներ առաջ իմացանք, որ Գրիշան վերադառնալու է, վերադառնալու Ամերիկայի Միացյալ Նահանգներից, իհարկե զարմացրեց այդ փաստը, որովհետև ընտանիքի անդամները այնտեղ էին, բայց միևնույն է, նա որոշեց, որ պետք է վերադառնա հայրենիք։ Նա չընդունեց այն ամենը, ինչը օտարին է և օտար է, վերադարձավ հայրենիք։ Հպարտ եմ Գրիշայով, վստահ եմ, որ շատ մեծ ապագայ ունենալու Գրիշան, ու ինձ համար շատ մեծ պատիվ է, որ այդ տարիքի երիտասարդ սերնդի ներկայացուցիչները, երիտասարդ երեխաները երգում են հայկական ժողովրդական մեր սիրելի երգերը, գուսանական աշուղական երգերը։ Յուրականչուր երկին նա մոտենում է յուրահատուկ և սա է նաև զարմանալի, որտեղ սովորաբար մարդիկ երկիշները փորձում են ինչ-որ դրսևորել իրենց ձայնային տվյալները, բայց ամենակարևորը երկի էության մեջ թափանցելն է և ինքը լինելով այդքան երիտասարդ, յուրականչուր երկին տալիս էր իր Գրիշա Աստատրյանական մոտեցումը, մեկնաբանումը, սա է, որ ինձ համոզմունք է տալի, որ Գրիշային մեծ ապագա է սպասում։
Շատ սիրում եմ Գրիշային, իր համեստությունը, իր բեմի պահվածքը, երկեցողության մասին խոսք չկա, ես ուղղակի հիացած եմ նրանով, եւ ուրախ եմ, որ եւս մեկ հայ երկի շարունակող է ծնվել ու շնորհավորում եմ քեզ այս գեղեցիկ համերգի կապակցությամբ սիրելիս։ Իմացիր, որ Մխիթարից բացի կան էլի երգիչներ, ովքեր պատրաստ են լինել փոքովքի։ Ապրում եմ մեծ ուրախություն, որովհետև կա շարունակությունը հայ երգի, ունի բնությունից օժտված բոլոր այն տվյալները, որով պետք է երգել ճիշտ իսկական ժողովրդական երգեր, լավ ձայն, լավ խաղիկներ, հոգի, ջիգյար, այս ամեն ինչը ինչ որ պետք է, եւ բնականաբար ցանկանում եմ մեր Գրիշոյին, որպեսզի լինի առողջ եւ կամքի ուշ, ամենակարևորը, որովհետև մեր ասպարեզում միշտ կան դժվարություններ, որպեսզի ինքը հեշտությամբ հաղթահարի այդ դժվարությունների։ Մեր համայրս, համ հայրս շատ անհետևողական են իմ հարցում եւ նրանք փորձում են ամեն ժամանակ ու երան չեն խնայում, որպեսզի ամեն ինչ լինի լավ, ամեն ինչ հարթ լինի, կարելի ասել ինձ համար, եւ նրանց քրտնաջան աշխատանքի շնորհքն է, որ ես այսօր հաճախում եմ Խիթարքեցյանի մոտ։ Գրիշա Ասատրյանը պետք է ներկայանա աշուղական և կոմպոզիտորական երգերով, ժողովրդական ժանրի, որը շանակնկալներ լինելու են, որի փակագծերը չեմ ուզում բացել, որը նաև համել ցույց կտա Գրիշա Ասատրյանի շնորների, շնորհի ավելի շուտ մյուս երեսը, այսինքն լինելու են երգեր, որոնք որ կապ չունեն ժողովրդական ժանրի հետ, և ինքը նաև ներկայանալու է այդ տեսակի երգերով։ Բոլորին պիտի հրավիրեմ, եկեք մասնագից եղեք այս համերգին, ինչու, լինում են դեպքեր, երբ որ համերգի են գնում գեղագիտական հաճույք ստանալու համար, լինում են դեպքեր նաև, երբ որ դու գնում ես համերգի ներկայաց, լինում հայրենասիրական մղումներով, այս դեպքում երկուսը միասին են, և գեղագիտական հաճույք ստանան բոլորը, նույն ժամանակ իրենց հայրենասիրական վերաբերմունքը ցույց կտան մի պատանու, որը որ այս տարիքից սկսած ինքը ուզում է իր տեղը ունենալ հայ բեմում, իբրև զինվոր, որը կպահի հայ կատարողական երկարվեստի ջահը բարձր։
Ես Գրիշային ճանաչում եմ շատ փոքր հասակից եւ հենց այն ժամանակվանից էլ նրա մեջ կար մեծ երաշտական տաղանդ։ Բայց բոլորովին վերջերս նա զարմացրեց ոչ միայն ինձ, այլ շատ-շատերին իր երգով, իր յուրահատուկ ձայնով։ Ես հավատում եմ, որ նա կդառնա ամենալավագույններից մեկը։ Ապրիլի 8-ին Լոս Անջելեսում տեղի կունենա քո մենահամերգը։ Քեզ ցանկանում եմ լեփլեցուն դալիջ բարձր ծափարություններ։ Ամենալավը, ամենաբարին քեզ։ Ցանկանում եմ, որ իր կյանքում լինի ամենափոքր դահլիճը, ամենափոքր դահլիճը, ավելի մեծ-մեծ դահլիճներ եմ մաղթում նրան, իրոք արժանի երիտասարդ։ Ես վստահ եմ, որ փայլունք իրականացնի իր արջև դրած խնդիրները, և ես ուզում եմ հաջողություն ցանկանալ այդ մենահամերգին։ Եվ հոգով ու սրտով ես նրա հետ եմ, իբրև նվագախմբի ղեկավար և առաջին համերգը Երևանում կայացնելը։ Բոլորին կոչեմ անում լինել համերգին, արժանի երիտասարդ, տաղանդավոր երիտասարդ, վստահ եմ մեծ ապագայ ունենալու։ Ամերիկայում կայանա Գրիշա Ասատրյանի մենահամերգը։ Բոլորին կոչ եմ անում, լինենք նրա կողքին, ոգևորենք նրան և վայելենք նրա տաղանդավոր ձայնը, որը գալիս է պապական։ Գրիշա իր տարիքի, իր կյանքի յուրաքանչյուր այսպես դրվագում հանդիսատեսին հետաքրքիր է իր կենդանի ձայնով։ Հիմա Գրիշա Ասատրյանը երգելու է այդ համերգը կենթանի նվագախմբի հետ, որը որ էլի շատ եմ կարևորում։ Այսինքն հանդիսատեսը, որը որ գալու է լսի Գրիշա Ասատրյանին, պետք է լսի իր կենթանի ձայնը։ Ես հիմա գիտեմ, որ բոլորը դահլիճում նստած լսում եք նրա երգը, վայելում եք նրա երգեցողությունը, և ուզում եմ, որ իմ կողմից նույնպես բարձր ծափահարեք նրան, որովհետև երգչին միայն դա է ոգևորում ձեր ծափահարությունները։